Կուգարասը Միծիծանակ ճամբարը ավարտեց այս տարվա իր առաքելությունը, այս ամառ Վանաձորում իրենց հանգիստ անցկացրեցին ավելի քան 1200 երեխա Լոռու մարզի համայնքներից, ինչպես նաև Երևանից, Էշմիածնից, Գյումրուց և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանից։ Այս տարի իրականացվեց շուրջ 6 հերթափող, որի ընթացքում երեխաների համար կազմակերպվեցին արշավներ, ուխտագնացություններ, հանդիպումներ, իսկ ճամբարի ներսում ուսումնասիրվեց հայոց և հայ առաքելական եկեղեցու պատմությունը, կազմակերպվեցին տարաբնույթ խաղեր։ Ճամբարը գործում է արդեն 16 տարի, այս ընթացքում ճամբարի կայացմանը և անցկացմանը օգնել են բազմաթիվ բարերարներ, տարբեր կազմակերպություններ ու պետական կառույցներ։ Այս տարի օժանդակողների թվում են Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը, Մատենյանին իշխար հացաբուլկի եղենի արտադրամասի տնօրեն Արմեն Սարուխանյանը, Վանաձորի առաջնորդանիս Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու խաչքավոր Ռոբերտ Ղուբաթյանը և Պոլցահար բարերարներ։ Բարերարների շարքում են նաև ռուսաստանաբնակ Արտակ և Արգիշ Տիևոյանները, ովքեր այս տարի հովանավորեցին շուրջ 200 երեխայի հանգստի ծախսերը։ Փոքրիկները Վանաձոր եկան Լոռու մարզի Ստեփանավան, Մեծ Բառնի, Սպիտակ, Բազում, Արջուտ, Ղուրսալի, Ազնվածոր, Լեռնապատ համայնքներից, ինչպես նաև Վանաձոր քաղաքի 5 հանրակրթական դպրոցներից։ Ուշադրության կենտրոնում էին նաև Հայորդաստան, Մանկատան, Գիշերօթիկ դպրոցի, Օրան բարեգործական հասարակական կազմակերպության և Վանաձորի Տարոն թաղամասում բնակվող կարևոր ընտանիքների երեխաները։ Արդակ և Արգիշտի Էվոյաններին, հայր և որդի Էվոյանները հովանավորեցին 200 երեխաների հանգիստը, որի համար իմ երախտագիտությունը շնորհակալություն եմ հայտնում իրենց։ Իրենք վանաձորցիներ են, գործարար են Մոսկվայում, ապրում են Մոսկվայում, սակայն իրենք անմասն չեն մնացել անցյալում մեր ծրագրերին, ինչպես ձերք մեկնիր եղբորը ծրագրին, այնպես էլ ճամբարային մեր մյուս ծրագրերին։ Եվ պետք է մեր երախտագիտությունը շնորհակալություն հայտնել, որ այսօր այս խաղաղ պայմաններում ճամբարային կյանքը ևս մեր հանրապետություն իբրև մշակույթ, իբրև արժեք շարունակվում է։ Եվ կարծում եմ, որ ժամանակն է, որ պետական հատուկ ծրագրերով ճամբարային համալիրներ կառուցվեն նորանոր, որպիսի դպրոցականները իրենց հանգիստը անցկացնեն ամառը մեր կողտրիկ հայրենիքում, մեր լորվա աշխարում, չնաշխարհիկ անդառներում, և կազդուրվեն, աբակինեն ու ապագա պետական քաղաքական գործիչները դառնան։ Մենք մշտապես մեր գործն ու մեր առաքելությունը կապում ենք մեր երեխաների հետ։ Եթե կան երեխաներ, ուրեմն երևում է ապագան, իսկ եթե չկան երեխաներ, չեն մասնակցում կամ նրանց նկատմամբ վերաբերմունք չկա, ուրեմն ապագան մեր երկրի պետք է ասել, որ տխուր է լինելու, բայց փառք Աստծո, փառք Տիրոջը, մենք մեծ ուշադրություն ենք դարձնում, թե իբրև եկեղեցի, թե պետությունը կրթականի համակարգով երեխաների ճիշտ դաստիարակման սուրբ գործի։ Երեխաները մեր ապագան են, ուստի և մեր հայրենիքի, մեր երկրի ապագան պետք է ասել երեխաներով պայմանավորված փայլուն է։ 16 տարվա ընթացքում ճամբարում իրենց ամառային հանգիստն են անցկացրել 9-14 տարեկան շուրջ 16,000 ճամբարականներ։ Այս տարի ճամբարն առանձնացավ նաև նրանով, որ 7-օրյա հանգստին մասնակցել է նաև Սփյուռքի նախարարության կողմից կազմակերպվող Արիտուն ծրագրի Պոլսահայ մի խումբ երիտասարդներ։ Պաչամատինյան, Մոլորակ։